Armen Preslratvakan gortsakalutyan Yerevanyan bestseller hegnakayin nakhagitsn ay shapat nerkayasnume mankakan gegharvestakan stegtsagortsutyunneri lavaguin tasnyaka. Hovanes Tumanyani Pisiki gangat stegtsagortsutyuny 10-rd horizonakanum e. Haytni gortsn ays ankam nerkayatsvum e inknatip patkerazartumneri yev puzzle-i mijotsov. 9-րդ հորիզոնականում է Ջոան Ռոուլինգի Հարի Փոթերը և փիլիսոփայական քարը գիրքը։ Ծնողներին կորցնելուց հետո Հարի Փոթերն ապրում է մորաքրոջ ընտանիքի հետ, որտեղ տղային հալածում են, նվաստացնում և գրեթե կիսաքաղց պահում։ Սակայն երբ լրանում է Հարի 11 տարին, նրան հրավիրում են Հոգվորտս, աներևակայելի մի դպրոց, որտեղ կարող են սովորել միայն բացառիկ, կախարդական ունակություններով ոշտված պատանիներն ու աղջիկները։ Բոլոր ժամանակների ամենաընթերցվող հեղինակներից մեկի Հովհաննես Թումանյանի հեքիաթն էր, ժողովածուն 8-րդն է։ Թումանյանի գործերը պահանջված են բոլոր սերունդների կողմից, դրանք հաճույքով են ընթերցում նաև մեծահասակները։ Հեքիաթների հիմքում ընկած են ժողովրդական թեմաներն ու պատումները։ 7-րդ հորիզոնականում է «Ով է ապրում տնակում» հեքիաթը, հայտնի մանկագիր Վլադիմիր Սուձեևի հեղինակած և արդեն քանի սերունդների գերած ստեղծագործությունը կօգնի երեխային բացահայտել իրեն շրջապատող աշխարհը, չէ՞ որ փոքրիկներն աշխարհին նայում են լայն բացված աչքերով։ Շուն ու կատուն գիրքը 6-րդ հորիզոնականում է։ Այս հեքիաթի սյուժեի մասին կարելի է ընդհանրապես չխոսել, քանի որ այն ծանոթ է յուրաքանչյուր փոքրիկի։ Թումանյանական այս հեքիաթը սիրված է շատերի կողմից։ 5-րդ տեղում է Գայլն ու 7 ուլիկները գիրքը։ Գրիմ եղբայրների այս հեքիաթը հրատարակվել է 1812-ից 15 թվականների հեքիաթների շարքում։ Սյուժեն շատ հայտնի է ու պարզ, այն ծանոթ է յուրաքանչյուր փոքրիկի։ 4-րդ հորիզոնականում 3 խոզուկները մանկական հեքիաթն է։ Գիրքը հնարավորություն է տալիս փոքրիկներին ծանոթանալու 3 խոզուկների արկածներին։ 3-րդ տեղում է Բոքոնիկը գիրքը։ Բոքոնիկի մասին հեքիաթը հանդիպում է ռուսական և ուկրաինական բանահյուսություններում, ինչպես նաև ունի իր նմանակները շատ ժողովուրդների մոտ։ Սյուժեն հանդիպում է նաև սկանդինավյան, գերմանական, ուզբեկական, թաթարական և այլ հեքիաթներում։ 2-րդ հորիզոնականում է Շահ Գամը հեքիաթը, որը հայտնի է բոլոր փոքրիկներին։ Աթաբեկ Խնկոյանի այս ստեղծագործության ներքո որքան սերունդներ են մեծացել ու իմաստություն ձեռք բերել։ Առաջին հորիզոնականում է Արիս Ռաֆիչի Եվայի երազը հեքիաթ վիպակը։ Եվայի երազը իրականության ու հեքիաթի յուրօրինակ զուգորդում է, ուղված թե փոքրերին, թե մեծերին։ Այն հետաքրքիր պատմություն է փոքրիկ աղջկա մասին, որը հայտնվելով զարմանալի մի աշխարհում իր կյանքի վերաբերյալ նոր ու կարևոր բացահայտումներ է անում, սովորելով խիզախել, ներել ու սիրել։